Borges ist der Blended Gamer. USOR krank Minecraft. Außerdem, also liegt jetzt bei der Leitung gar ein, hier soll mit der Wunde gar ein Blick porzellen. Und so jetzt Server nennt sich Sarkas und Hanna Bescherer Lum. Und so nur die Masse und Tange will ihm, da ihr sagt, bis Tange will ihm gar ein Link. Und schenk gar nicht in der Garing und der und so ein Schurz Schalle in Sarkel. Kann auch ein Schmink, wer wird zum Grimink, wer Rumink, ob sie die Garde zu Hause in Bananink. Und mir Urisch Aschkar geknehm, Urisch Server. Aber das ist ein Metz Gunka im Termiat, Gunka Chell und so. Sonst ist der Raha, wo sie wie ich gerade. Aber das ist in der Garem, den ich in Schengarum. Immer. Das Gesang der Georgia, Gnatzing. So, hey, lang. Also, mir habe den Sinne Bartra. Also, mir habe ich den Gnatzing gesagt, Pratessa, aber sie wie Metz ist. Mich habe ich Schelly. Wo bist du denn, hey, lang? Und ich nehme ihn. Bavarot nicht auf, dabei. Schmutz der. Eli Bavarot nicht. Das Tunnel auf Bahnhof lang. Das heißt, ein Schurf. Zähle da, was Luis Eribani. Es ist ein Muthang genommen, ich kann nicht mehr sagen, dass ich das nicht mehr sage. Oder wer will ich das nicht mehr sagen? Ich habe eine Bahn gebrochen. Mir ist das nicht mehr. Lava, ich muss auf die Bahn gehen. Ich habe eine Bahn gebrochen. Ich habe eine Bahn gebrochen. Ich habe ինչ աստացվում էլի, էլի, ինչ երկարա, այսա ին մասերն է կայֆլնելու, որ վերևից ընգնելու ենք, հելանք, էլի, էլի, էլի լանք վերևից ինչ երկարա, Ես էլի ոնց որ տենց հետաքրքիր աշխարհներ կգտնեմ, կնկարեմ, եթե լիքը լայքեր հավաքվի, էլի կշարունակեմ նկարել, պատվիշիկները շատանա լավ կլինի. Ան հելանք, ոնց որ ստես պավորոտներով բաներով, հելանք. Դավայ, հելանք, ճարագացավ կամաց, ահա. Ու ժորջան, մի բան էլ հիշասնեմ, որ ես ինչ մտածովարա, էլի մի բան հիշասնեմ, որ մենք են նավիրով կրիվ էին կարել, ես ու աղբերս իրար հետ, եթե պատպիշիկները ավելանումա կամ լայքերը լինումա, շատ էդ վիդյո հետակ լայքեր, Եթե լինում այդ լայքերը շատանում կամ պատպիշիկները շատանում է, էլ ես ու աղբերս ասում ենք սկրիվ ենք անում նավիրով բուշկիկով բան Ու ավորձևի կայ վալնելու, դե ինչ սպասում ենք ձեր պատպիսկեքին ու լայքերին։ Կարակ տարածեք ես վիդյոն կամ ընդհարպես ուրիշներին ասեք մտնեն պատպիսկալին են, ու ես կշանոգեմ նեկ ոլորիս իչ պավորոտները, Ես եմ վերևները տեսա, ահավոր ձևի բարձր տեղեր էր, հետև ունգրում ենք բան ենք անում։ Ուրիշ լավը սարկած։ Էլ եմ ասում, Dead by Daylight վիդյոն չի եղել, չեմ կարեցի նկարեմ, թե չէ նստած տանջվում էի, որ նկարեի, մեկ էլ ասի լավ ես կնկարեմ, ուշեմ սերվեր ինչ որ կգտնեմ, այդ կարտայի սերվերը, ու կնկարեմ, հելանք, ես ինչա, լույսերա, Տովեք գաստու։ Էլի վերև հելանք, տակշկրի այդ տեղնա։ Չույլը չունք ասեք, բայ ասում ավոր ձևի երկրա։ Դավայ։ Ահա։ Որս ինչ պավորոտներ բան ես, որա հելանք, որ ինչ բարցրա։
Շատ երկար է սարքը, երևի սա տանջվել են, սարքել են։ Հան ընկանք, այո։ Որիս իչը։ Սա կայլել ու ձենը լսմ, որ էթում ենք։ Դա վայր ռիվոգները, ոնց որ վագին էտկա ծակլի ոտերով վազի ռեսրերի որով։ Հալա ոչ իր դումյած ձենը լնի։ Իլանք պավորոտներ։ Այյո, յուհու։ Ես ուր ենք։ Հարիս իչ էր։ Սղը չ Կայնեք ժողովուրդ ջան, սխալ են սարքել չնգա վագեն այդ կան։ Հելանք, շարնակում ենք, վիյու, որը բարձր տեղ է սա, աշկից հելանք, հավ ունց որ։ Հելում ենք, դաղ այս սիրուն են սարքերը սկապուտ ջրով էլ, հետաքրքիրա լրիվ, լնա եք էլի միատ, Որախի թրա վագոնետքից։ Այս վագոնետքից ճամփինգը ջարդինք, դա է, գոնկայինք կպնում վագոնետքից, ջարդինք։ Սյա հելանք, գազանությունը, ուվ։ Սինչ երկարա, լուրջ ամասում ավոր ձևի երկարա, ու հետաքրքիրա։ Հելանք։ Եթե կուզեք կարամ կոմենտարներում գրեք, կարամ էլի լիք, կամ ես կարամ հենց սարքեմ, Ես ողբերս օրինակ իրար այդ գունկա կպնենք սարքենք, եթե ուզում եք կոմենտերաներում գրեք, մենք կանենք։ Ես ինչ պրծավ։ Միրոբ այսի ոնց պրծավ։ Ավայ, ես ինչ հարեցի, սխալ արեցի, պտի հետ գայ։ Ես էլ ասցի ես ինչ հա։ Դիր։ Հելանք, այսենց պտի ինգնենք, դավայ, ենգի, զարմացաս սիզմուս պրծավ են մեծ բանդերն էլ կահլը, Սիո, հելանք, որ ես վագոնետքի կիչպիս դե հավքվոն, հելանք, ահան, հելանք, ասում եմ, սիս շատ երկար այս գոնկեն, գոնկայլ չէ էլ պրստը, չոր վագին տկեքով գնում ենք, ռայցերի վրով տենց ենց կարելա կոչել, եսո եսը իմ ասաց բարցր տեղեր եսա հելանք, կազանությունը գնաց, ես այն այկսես չորսա տեղա, յուհու, իչանք դավայ, ասեմ, որ բաժարդագրվեք բոլոր ատ իմ ալիքին, լիքը լավ Minecraft-ի մասին վիդյոներ եմ գցում, լայքեր դրեք, ապամյան դրեք լայքերը, որ դնում եք, ես միսակ էլի եմ ունց, որ լավ ալում էլի, որ դնում եք այդ լայքերը, հելան կորող, ես այս ծաղկումից էլի էլի վերև ենք հելնելու, հելանք, ես մթով էլ գնում ենք էլի, բայց ունց որ լույսը լի, ոչ մի բան չի զգացվում ապշե, իչանք, տավ է ջրեր կողով, զզ, հելանք, Ես իվ ապշտը են հավեսկլներ, որ երկու հոգանուտ սարկացլներ, ուպշան, որ գոնկա կպնեինք էլի, այդ էլ հավեսկլներ, իչի-չի, պավարոտներ, էլի պավարոտ, հելանք դավայ, իչի, Մեկ էլ ասեմ ժորջան, եթե ուզում եք բան, ես ու աղբերս Minecraft-ով հայդնցիք խաղանք, երվիս թվա բոլորդ է գիտեք հայդնցիքը ինչա, այդ Minecraft-ի պախկվոցին այլի ոտց որ, ատենց հատուկ կարտաներ են սարքում, որտև որ կարում եմ պախկվոց խաղան հատուկ ձևով Minecraft-ում, Կամենտարանում կարեք գրեք ուզում եք թե չէ։
ես ու աղբերս անպայման կնկարենք։ Դե ինչ ուրը ջան, այսքաններ ես եթե կարճեր, ինձ թվում է ոչինչ, բայց դե եթե ձեզ հետաքրքիր էր, լայքեր եք դնում, կոմենտարներում գրում եք, թե ինչ եք ուզում, որ անենք Minecraft-ով, դե ինչ, բաժարթագրվում եք մեր ալիքին, հաջողություն։